Հունվարի 5-ին ժամը 23:10-ին ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում ստացվեց, որ Երևանի Սայաթ-Նովայի Պողոտայի թիվ 15 շենքի բնակարաններից մեկում երիտասարդ աղջիկա դիկա։ Ահազանգով մեկնած օպերատիվ քննչական խմբերը պարզեցին, որ բնակարանում վարձակալական հիմունքներով բնակվող 16-ամյա աղջիկա պարանոցի շրջանում բռնության հետքեր կան։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվեց սպանության հատկանիշներով։ Առանձնապես ծանր հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու ուղղությամբ ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության ու կենտրոնական բաժինների ծառայողները ձեռնարկեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ թարմ հետքերով բացահայտելով սպանությունը։ Ծավալուն աշխատանքի արդյունքում պարզվեց հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Հունվարի 6-ին ոստիկանության և ռազմական ոստիկանության ծառայողները Երևանի բնակիչ 26-ամյա երիտասարդին Մայրաքաղաքի Աբովյան փողոցում հայտնաբերեցին ու կասկածանքով Բերման ենթարկեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Երիտասարդը ներկայացվեց դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվեց։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին սպանված աղջկա պլանշետն ու դանակ։ Նշանակվել են դատաբժշկական, կենսաբանական, գենետիկական և այլ փորձաքննություններ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։